հեղափոխության գինն է, սա հեղափոխության գումարներն է, որ հեղափոխությունից առաջ հոսում էր ձեզ հայտնի մարդկանց գրպանները, այդ մարդիկ եռագլուխ պատերազմի եռագլուխ կուսակցության կամ եռագլուխ մաֆիայի մասին է խոսքը։ Նրանք դուրս են եկել վերջին մարտի, եւ ես կասկած չունեմ, որ նրանք այդ մարտը պարտվելու են, որովհետեւ ժողովրդի դեմ մարտարողը չի կարող հաղթի, հաղթելու ոչ մի շանս չունի։ Մի հատ էլ գալիս են ասում են, մենք հարուստ ենք, մենք տեսած ենք։ Այդ մարդիկ մանկապարտեզի վրա, նույն կալուգացի օլիգարխը, մանկապարտեզի վրա հոսանքի ավել փող ա գրել գողացել։ Զորամասի վրա հոսանքի ավել փող ա գրել գողացել։ Դպրոցի վրա հոսանքի ավել փող ա գրել գողացել։ Պետական հիմնարկների վրա հոսանքի ավել փող ա գրել գողացել, հետո ասում են մենք տեսած ենք։ Տեսած մարդը սենց բան չի անի, տենց բան կարող անի միայն ու միայն չտեսը։ Դուք տեսած մարդ չեք, դուք չտեսեք, բայց դուք անպայման տեսնելու եք, դուք անպայման տեսնելու եք ժողովրդական բռունցքի հարվածի ուժը, եւ դա տեսնելու եք 2026 թվականի հունիսի 7-ին։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։